ողջույն բոլորին, այսօր որոշել եմ նկարել մի մեծ տարվա առաջին լոգը, երևի արդեն 3 ամսից ավելա ոչ մի բան չեմ նկարել, ոչ մի նորություն չեմ դրել, այնպես է, որ ժամանակ չունեմ, բայց շատ ցավում եմ, որ չի ստացվում նկարել. Այսօր որոշել եմ սկսեմ պատրաստվել Մարիամի ծննդյան օրվան, 4 օր ժամանակ ամնացել, այդքան էլ երկար ժամանակ չունեմ, որտեվ աշխատում եմ, չեմ հասցնում, այսպես ասած, բայց որոշել եմ այսօրվա իմ ընդմիջման ժամը օգտագործեմ ու գնամ Մարիամի համար տեսնեմ ինչ եմ վերցնում։ Մարիամը խնդրել է, որ տորթը ես թխեմ, այնպես որ գնալու եմ տեսնեմ ինչ ենք վերցնում, ինչով ենք զարդարում, մոմ պետքա վերցնենք, փուչիկներ, դեռ Իրենին էլ պետքա մանկապարտեզից վերցնեմ, այնպես որ շարժվեցին, գնանք խանութ, տեսնենք ինչ ենք ընտրում։ Վերցրեցի փուչիկ, մոմ, փուչիկների համար տագդիր, գել տորթի համար, այնպես ինչ որ happy birthday-ով բան, որ կամ տորթի վրա կկպցնեմ վրա կամ կդնեմ պարզապես, այդպես, հիմա քանի որ արդեն Իրենի պարտեզից վերցնելու ժամն է, մի հատ պտտվեմ, մտնեմ այդ գրախանութ, տեսնեմ եթե գիրքը կա, վերցնեմ ու գնամ մանկապարտեզ։ Քանի որ Իրենին մանկապարտեզից վերցնելու ժամանակն է, չեմ ուզում ինքը ինձ երկար սպասի, որտեղ չի սիրում, նեղվում է, որ ուրիշների մամաները գալիս են, իրեն չեն տանում, կգնամ իրան կվերցնեմ, նոր գրախանութ կգնամ, որ Իրենը չնեղվի շատ։ Հիմա պլանները փոխվեցին, մանկապարտեզ եմ գնում։ Իրենին վերցրել ենք մանկապարտեզից, շատ ուրախ է Իրենը, չէ Իր? Լավ է անց է պարտեզում? Հա, անցել է, ես գնացել եմ, էսի Մարիամի ծնունդի փուչիկներն են, ու մենք կտանենք ընդե որտե կտանենք մեր զալը, ու Մարիամի ծնունդը կլինի։ Հա, հա, ուրախ ես, որ քուրիկի ծնունդն է լինելու։ Հա, Եգնացիկ։ Իրենի հետ գնում ենք Մարիամի գիրքը գնելու, ես էլ բան ունեմ վերցնելու, բլոկնոթ եմ վերցնելու, որտեղ օրերը, ամսաթվերը նշված են, տեսնենք իմ ուզած կլինի, ես էլ Իրեն։ Իր, հա, գնում ենք Մարիամի ծնունդին։ Արդեն տուն ենք եկել, Մարիամի գիրքը չգտանք, խնդրել եմ, որ ուրիշ տեղ էլ նայեն, որտեղ ինքը շատ է ուզում այդ գրքից ունենա, տեսնենք, նաևրա, որ նոր տարվա այդ կապված արդեն գնել են ու այդ գիրքը էլ չկա։ Հիմա եկել ենք տուն, տնային գործերով կզբաղվենք ու այդպես, այս Մարիամի ծննդի պատրաստությունը ընդհանուր մի բլոգի տակ կլինի, մի նյութ կլինի, իսկ թե ինչպես կանցնի այդ օրը, մի հատ առանձին սիրուն բլոգ կնկարեմ։ Իրենն էլ տուն եկե, չէ Իր? Հա, ես եկել եմ տուն, իմ տեղերը սիրուն է, տեսեք, տեսեք իմ տեղերը, տեսեք։